Սա մեր 17-րդ համագումարն է եւ որովհետեւ հասկանանք այն ինչ ասվեց եւ կուսակցության բանաձևը որ ընդունվեց եւ ամբողջ ելույթների տրամաբանությունը որովհետեւ հասկանանք պետք է մեր ակունքներին վերադառնանք առանց դրա մենք չենք հասկանա այն ինչ տեղի ունենում հիմա իսկ կուսակցության ակունքները դա 90-ական թվականն է 90 թվական դերոս խորհրդային պետության ժամանակ հրճակվեց, հրճակագիր ընդունվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը որպես ռազմաքաղաքական կառույց ստեղծելու մասին։ Գրանցվել է 91 թվականին որպես առաջի նորանկախ պետության մեջ առաջի գրանցված կուսակցություն։ Հիմքը կուսակցության դա անկախության բանակն էր։ Այսինքն Արցախյան ազգագրական պայքարը եւ անկախության բանակը։ Գաղապարական հենքը դա ազգային միացյալ կուսակցության երթվել անդամներն էին Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարկարյան եւ այլ մարդիկ, որոնք տվեցին այդ գաղապարական հենքը։ Մի կողմից հանրապետական կուսակցությունը պայքարում էր Արցախի ազատության համար, մյուս կողմից Հայաստանի անկախության համար։ Եթե մենք ուշադիր նայենք մեր բանակի եւ մեր պետության ճակատագիրը ու համեմատենք հանրապետական կուսակցության ճակատագրի հետ եւ վերացենք դրանք կորերի, ապա դրանք զուգահեռ կորեր են։ Կապված այն բանից, որ կուսակցությունը կարողացել է իր գաղափարախոսությունը իրականացնել այն չափով, ինչքանով ինքը ընդգծված է եղել իշխանության մեջ, դա կապված է եղել մեր բանակի զարգացման հետ, իսկ մեր բանակը մեր պետության կայացման առաջամարտիկներից է եղել։ Եվ կուսակցությունը հզորացել եւ բանակն է հզորացել եւ մեր պետությունը հզորացել։ Ցավոք սրտի կուսակցության անկումը նույնպես համապատասխանում համընկնում է եւ մեր բանակի եւ մեր պետության անկման հետ։ Դրա պատահականություն է, պատահականություն չէ։ Եթե ուշադիր նայենք 18 թվականը, որ սկսվեց այդ իշխանազարդման process-ը, պայքարը գնում էր ազգային արժեքների դեմ՝ եկեղեցի, ընդանիք, կրթություն, մշակույթ, հայագիտություն, այո, եւ հանրապետական կուսակցություն։ Ես համեմատում եմ, որ նրանք ովքեր ուզում են մեր պետությունը քանդեն, ուզում են մեր պետությունը ծնկի բերել, ուզում են մեզ հասցնել այսօրվա, նրանք գիտեին ազգային արժեքները, նրանք գիտեին ինչպես պետք է թույլատրել մեր պետությունը եւ խփում էին իրենց համար ճիշտ թիրախների։ Այդ թիրախների մեջ էր նաեւ հանրապետական կուսակցությունը։ Եվ այսօր դուք տեսնում եք, որ չնայած համաշխարհային փորձին եւ նաեւ մեր երկրի այս 30 տարվա փորձին, որ իշխող կուսակցությունը, իշխանությունը տոնունից հետո էլ չի կարողանում ոտքի կանգնել, ու կան նման փորձեր, հանրապետական կուսակցությունը կա, եղել է, կա ու կլինի։ Եվ այսօրվա համագումարը դրա վկայական է, եւ համագումարի այն լավատեսությունը, որը կապված է միայն եւ միայն բացառապես մեր պետության հետ, հնչում էր բոլոր երկրներում, բանաձևում եւ նախագահի հաշվետու զեկույցում։ Այսինքն մեր խնդիրը ոչ թե իշխանությունն է, այլ Հայաստանի ինքնիշխանությունը, Արցախը, Արցախը, կարծում եմ դուք ուշադիր եք նաեւ այդ մասին, եւ մեր պետության հզորացումը, մեր բանակի հզորացումը։ Դուք դա այդ կարմիր թելի նման պետք է որ նկատեիք այդ ամենիչը, եւ իհարկե մենք գտնում ենք, որ այն միտքը, որ պետք չի նեղանալ ժողովրդից, այլ պետք է անկեղծորեն խոստովանել այն թույլ տված սխալները, շիտակ խոսել, ազնիվ խոսել եւ նկարագրել այն իրավիճակը, ինչի մեջ հայտնված ենք բոլորով, եւ փորձել կազմակերպված գնալ առաջ։ Այլ ընտրանք չունենք։ Խոսում էր այդ մասին, որ մենք այլ ընտրանք չունենք, բացի միասնական կազմակերպված փորձենք մեր պետության համար, Արցախի համար, մեր հայրենիքի համար անել այն ինչ հնարավոր է այսօր։ Թերևս այսքանը եւ պատասխանեմ ձեր հարցերին։ Պարոն Գոյան, նորից հանրապետականի նախագահ, կուսակցության նախագահի թեկնածու առաջադրվեց Սերժ Սարգսյանը։ Կայացած խոսում եք կուսակցության մասին։ Այլ թեկնածու քննարկվել է եւ ինչու է անընդհատ Սերժ Սարգսյանը կուսակցությունը ղեկավարում։ Ես ասեմ ձեզ, իհարկե կարող ենք շատ այսպես կուլիսներում շատ մտքեր այդ մասին խոսել, տեսակետներ արտահայտել, եւ ասեմ ձեզ 18 թվականին Սերժ Սարգսյանը երկու անգամ առաջարկել է կուսակցությունը թողնել, մեզ բոլուս առաջարկել է, որ տղաներ, այս իրավիճակում ճիշտ կլինի, որ առաջարկում եմ, որ ես չղեկավարեմ կուսակցությունը,
հրաժարականից հետո։ Մենք դեմ ենք եղել։ Եվ այս ամբողջ տարիների 3.5 տարիների ընթացքում ինքը գիշեր ցերեկ է աշխատել։ Գիշեր ցերեկ է աշխատել։ Եվ ամենակարևորը մարդ, որը կարողանում է խիզախություն գտնել իր մեջ եւ ասել, որ այս հարցերում թույլ ենք տվել մենք սխալներ, հետո ասել, որ այս հարցերում ես եմ թույլ տվել սխալներ։ Մարդը, որը ունի 30 տարվա կառավարման փորձ, որը պետություն է կայացրել, բանակ է կայացրել, հաղթանակներ է տարել եւ այսօր զգում է, գիտի, որ արտաքին քաղաքական հարցում, անվտանգային համակարգերում այո, մեր իշխանությունները գործել են անթերի։ Տեղակ լինելով ամենամանրամաս հարցերի լուսման համար ինչ տարապալից աշխատանքներ են կատարվել, եւ միայն ժամանակ դրա հետ մեկտեղ այո ներքին կառավարման համակարգում եւ անձերի տեսակետից ես արդեն մատան նշում եմ Սերժ Սարգսյանի ելույթը, որովհետեւ պետք է պատասխանեմ ձեր հարցին, ինչու ենք մենք իրեն առաջադրում, որովհետեւ եթե մարդը նաեւ այդ ամեն ինչի մեջ գտնում է, որ արդեն իր փորձառությունը, դաժան փորձառությունը եւ ինքը գտնում է, որ ինքն է նաև թույլ տվել այս սխալը եւ հրապարակային դարտահայտում է, մենք չենք կարող իր այդ տիտանական աշխատանքը, որ ինքը կատարել է եւ կատարում է, այդ փորձառությունը, որ ինքը ունի եւ այն նոր մեթոդներով, որ ինքը սկսել է աշխատել, երբ ինքը կուսակցության ղեկավար էր, երբ պետության ղեկավար էր, այլ Սերժ Սարգսյան էր, երբ հիմա ինքը ունի ժամանակ եւ պետության ղեկավար չի, կուսակցության ղեկավար է, աշխատանքի մեթոդները ամբողջությամբ այլ են։ Բոլոր այս գործոնները, նրա փորձառությունը, նվիրվածությունը եւ նպատակասլացությունը, ինչ նպատակներ ինքը ունի դրած, մեզ վստահաբար եւ բոլոր նկատեցիք ծափողջուներով կամ քվեարկությամբ երևի համոզվեք, որ այո, թերևս այս պահին ինքը միակ տեխնացուն է։ Թույլ տվեք։ Պարոն Նիկոլայ Սերժ Սարգսյանը իր հաշվետու ելույթում ասաց, որ այն բոլոր երիտասարդները, ովքեր անցկացրել են իրենց օրերը վրաններում, ապարդյուն չի եղել եւ կոչ արեց հանրապետական անդամներին, որ ով պատրաստ չէ ինքնազոհության, այլևս չի կարող լինել հանրապետականի շարքում։ Արդյոք այս մի քանի արտահայտություններից կարող ենք եզրակացնել, որ հանրապետականը նոր ուժով, նոր քայլ է ձեռնարկում եւ պայքարի նոր ոճ է վրդեգրել։ Տեսեք, ես ասեմ հետևյալը։ Նախ համագումարը օրենքի պահանջ է, բայց միևնույն ժամանակ հյուրակուսակցությունը դա միջոց է, նպատակ չի։ Բայց որպեսզի դու քո նպատակին կարողանաս հասնել, այդ միջոցը նորոգման անհրաժեշտություն ունի։ Դուք տեսեք 3.5 տարիների մեջ ժամանակ ինչի միջով անցավ հանրապետականը։ Եվ էլեմենտար ճշմարտությունը փորձում էինք ասել ժողովրդին, նա ղժում էր, նա չեր լսում դու ինչ ես ասում, իսկ մենք ասում ենք ընդհանրապես այն ինչ լինելու է, մենք այս ժամանակ ընդհանրապես ասում ենք, դուք մեզ չեք մերժում, Սերժին չեք մերժում, դուք մերժում եք ձեր հայրենիքը, մերժում եք ձեր ընտանիքը, մերժում եք ձեր մշակույթը, ձեր կրթությունը, ձեր հավատը, ձեր զավակներին, սա է կանոն, որովհետև սրա վերջը նայա լինելու, սա դրսի ուժերի կազմակերպման ազգատավ սրիկաների ոհմակի միջոցով իշխանության զավթում են նպատակ ունենալով այն, ինչի մենք հասանք։ Մենք դա ենք ասում, ընդամենը դա ենք ասում, ենք իշխանությունը տանք, ոնց ուզում եք, լավ է կանում, որ մեզ մերժում եք, խնդիր չունենք դեր հետ, բայց դու մեզ չեք մերժում, դու մերժում եք ազգայինը, պետականը, ձեր զավակներին, ձեր հայրենիքը, ձեր ընտանիքը, ամեն ինչն եք մերժում, սրա տակ դա է թաքնված։ Իդեպ լրագրողներն էլ, քաղաքացիներն էլ, նաև ձեր կողմնակիցները ունեն այսպիսի հարցադրում. Սերժ Սարգսյանը, լինելով անվտանգության համակարգի երկար տարիների ղեկավար, նաև մեծ կենսափորձ ունեցող մարդ, արդյոք չգիտեր, որ Արադ Միրզյանը, որը ժամանակին մի քանի ուժով միավորված մտավ խորհրդարան իբրև ընդդիմության պատգամավոր, պարզվում է եղել է ազգային անվտանգության ծառայությունում գրանցված գործակալ, ընդ որում եթե փորձենք ցիտել նաև Միքայել Մինասյանի խոսքերը, նա եղել է նաև թուրքական գործակալ, հաշվի առնելով փաստաթղթերի հետ իր առնչությունը, դրա պատճառով Թուրքիայի կողմից ուշադրություն գրավելը եւ այլն եւ այլն, չհիշեմ այս բառերը, դուք ամեն դեպքում լավ եք հիշում այս սկանդալային պատմությունը, որի մասով իդեպ դատական
գործընթաց կարծես չի սկսվել, իշխանությունը իրեն հատուկ ոճով այդ պահին սկսում է հոխորտալ, որ կդիմեմ դատարան, բայց եթե հիշում եք, մինչ այս պահը դատարան չի կանչվել այդ հայտարարության հեղինակը, համենայն դեպս չի փորձել իշխանությունը հիմնավոր ապացուցել, որ թուրքական գործակալ չէ Արադ Միրզոյանը, եւ եթե կապենք նախագահի խոսքերը այս ամբողջ փաստերի հետ, ստացվում է նախագահը լինելով երկրի ղեկավար, անվտանգության մասնագետ, նա տեղյակ չի եղել, որ Արադ Միրզոյանը թուրք գործակալ է կամ թուրքի գործակալ է։ Մի քիչ եթե շատ անձնավորեցինք, այո, բայց մենք կարող ենք այս շրջանակը ավելի լայնացնել։ Եթե որևէ ինձ մեկը Ամերիկայի դեսպանի բոլոր ճաշերին փապազավ ներգություն եմ խնդրում։ Եթե Թուրքիայում որևիցե մեկը այսօր Բարձրաստիճան պաշտոններից ամիսներ շարունակ դրիսիրով կայ անցել, հա, ես Կատյունեք Ռուբեն Ռուբինյանին, այո, որին հարցնում են թե դուք ինչ եք արել ամիսներ շարունակ Թուրքիայում, ասում է ես այնտեղ ուսումնասիրել եմ ժողովուրդը, ամենակարևորը մատուցումը դուք ուշադիր չէիք լրագրողներ, նա ասում է թուրք ազգայնական ի կողմից սպանված հրանդ դինք հիմնադրամով, հա, դրանով ամեն ինչը փակեց հրանդի թուրք ազգայնական եւ այլ այնտեղ գնացել եմ ուսում ինչ կապ ունի հիմնադրամի անունը, ինչ է, ովքեր են ֆինանսավորում եւ ինչ նպատակով, անունը եթե լինի մեր պետության դեմ ճշնամական գործողություն իրականացնող, դեվերսոն գործողություն իրականացնող որևէ կազմակերպություն, անունը լինի Արարատ, ի՞նչ դրանից բան է փոխվում։ Նկատի ունեք, նաև այսօր բանագնաց հնարավոր է դառնա Հայաստանի կողմից, նա արդեն իսկ եղել է Թուրքիայի կողմից կամ ազդեցության գործակալ, կամ ամեն դեպքում այդ արժեքային համակարգը կրողներ, այլապես ես ամեն ինչը տեղի չէր ուներ, մարդիկ չէին հայտնվել այնտեղ։ Ուզում եմ ասել ներողություն, ձեր հարցի պատասխանը, այո, նրանք շատ են, այսինքն նրանք բուծվել են նաև ձեր պաշտոնավարման, բուծվել են նաև մեր պաշտոնավարման տարիներին, եւ այս ամբողջ, որ ասում են մեր թույլ տված սխալները եւ ասում են իմ թույլ տված սխալը, նկատում ունեն նաև այդ հանգամանքը, երբ տեսնում ենք մեր շուրջը վղտացով դրսից ֆինանսավորող տարաբնույթ կազմակերպությունների, ինձ այլ լրագրողներից ուղիղ այսպես հարց են, բայց դուք չեք տեսնում, որ սա է կատարվում մեր իշխանության ժամանակ, երբ ես Բարձրաստիճան պաշտոն էի, ես միշտ այն տեսակետին է եւ արտահայտում այդ տեսակետը, չգիտեիք, որ գիտեիք, չեք, որ մենք ասում ենք, որ մենք չենք կարող երկաթա վարագուրով փակել ամբողջ աշխարհից, ուղղակիորեն մենք վստահ ենք մեր ազգային ինքնապաշտպանության մնացը, մեր իմունիտետի վրա է հույս դրել, ավելին է քան ենթադրյալ, ովքեր դրսից ինչ են ուզում անել, այդ ուղությամբ կատարվածը բավարար չի եղել, թերի եղել, դրա համար նաև այսօրն ենք, այս ներողությունները նաև դրա համար է։ Տեսեք, ոստիկանական համակարգ քիթը մցրեց Սաքունցը, նա դարձել էր Վլադիմիր Գասպարյանի քիթ հանրային խորհրդի հասարակական խորհրդի անդամ, մինչ այդ ելեմ հիշատակում Արադ Միրզոյանի, որը падգամավոր էր, եւ նա խորհրդանից դուրս եկավ, գնաց Գյումրից քայլով եկավ իշխանություն զավթելու։ Հիմա դուք ուզում եք մեր թույլ տված սխալները, որից մեր երեսով չեմ հարցնում 1800 գրանցված ՀԿ-ների մասին, ես չեմ հարցնում, որից ներողություն խնդրելու, խնդրվեց այնտեղից ներողություն հրապարակային ամենաբարձր ամբողջ ամենաբարձր պաշտոնների կողմից, բավարարվեք դրանով, եթե ուզում եք ինքնախարազանել այսօր պայքարը, ինչով ենք վերայմաստավորում պայքարի քայլը, թույլ տվեք նաև ներողություն, թույլ տվեք նաև Նիկոյան, այսօր իշխանությունները խոսում են Թուրքիայի ու Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու, նույնիսկ Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու համար հատուկ ներկայացուցիչ չեն նշանակում։ Պարոն Նիկոյան, այս իրավիճակում Հայաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու այդ գործընթացում, հա, ինչ իրավիճակում է հայտնվելու, արդյոք սա լավագույն ժամանակներ գնալ նման քայլ։ Գիտեք, նման քայլի ընդհանրապես հարաբերությունների հաստատման համար գնում են, երբ դու իրահավասար ձևով գնում ես, նստում ես բանակցային սեղանի շուրջ, ինչ այդպեսի մենք փորձ ունեցել ենք, որ աշխարհի մեծամեծերը կանգնած էին, դու հաղթանակած պետություն էիր եւ գնացել էր նրանց բանակցելու առանց նախապայմանների հարաբերություններ, այո, դրա մասին, բայց երբ դու պարտված ես, երբ քեզ պարտադրում են այդ ամեն ինչը, երբ դու դա ներկայացնում ես քո կողմից խաղաղության ձգտում, հա, ծիծաղելի է,
խաղաղության ուժերը կարող են խոսել խաղաղությունից, հաղթածները կարող են խոսել խաղաղությունից։ Վերջի վերջո ակնհայտ է, որ պատերազմից փախչողը խաղաղություն չի գտնում, չի եղել մոլորակում միած մեր ժողովուրդ, որ պատերազմից փախչի ու խաղաղություն գտնի։ Պատերազմը քո հետևից գալու է, դու ուր փախչես գալու է։ Այնպես որ ինչքան է դու խաղաղություն ես խոսում, քո սամանին միլիմետր միլիմետր առաջ են գալիս, քեզն ես մացնել քո պետությանը եւ քո ազգին, եւ վերջիվերջո արդեն միջազգային հանրության մոտ մենք այլևս գործոն չենք։ Այդ իսկ պատճառով եւ պարտվածին կապիտուլանտին տանում են խաղաղություն կնքելու, դա եւս մեկ հնարավոր կապիտուլացիոն ակտի ստորագրում է, ոչ ավել, ոչ պակաս։ Դրանից խուսափելու շանսը հետեւյալն է։ Ինքը պետք է, ես խոսում եմ ֆանտազիայից, ինքը պետք է հրաժարական տալ։ Բայց հունվարին են արդեն մեկնարկելու այդ հանդիպումները, կհասցնեն մենք գործընթաց։ Ասում է հնարավոր ճանապարհներ, ես հնարավոր ճանապարհներից մենք, մենք ժամանակ կարող ենք շահել։ Այդ առում մենք կարող ենք ժամանակ շահել։ Դա է, մենք եթե հիշում եք կապիտուլացիան ստրագրումից հետո ամեն օր ասում ենք, ամեն մի վարկյան, որ իրենք մնում են իշխանության, նոր կորուստներ են։ Ցավոք սրտի ճիշտ ենք, գիտենք ինչի մասին է խոսքը։ Հիմա էլ ենք ասում, շատ բան են կորցրել կապիտուլացիոն ակտից հետո, շատ բան ենք մենք կորցրել, բայց հիմա էլ այդքան կորուստներից հետո էլի ամեն մի վարկյանը նրանց իշխանության մնալու եւս նոր կորուստներ է։ Հանձնես այն դուք ինչ ասում եք։ Պարոն Նիկոյան, Արցախի կարգավիճակի վերաբերյալ իշխանության գործադրած ջանքեր ինչպես է գնահատում, եւ Սերժ Սարգսյանը նշում էր, որ մեր տեսլականը եւ իշխանության տեսլականը Արցախի հարցի վերաբերյալ լրիվ տարբեր է։ Նախ ասեմ, որ նրանք որևիցե ջանք չեն գործադրել, եթե ջանքի մասին է խոսել, ապա ընդամենը դա եղել է Արցախը կապիտուլացիոն ձևով հանձնելու թուրքերին, դա եղել նրան ջանքերը, ուրիշ ջանք նրանք չեն գործադրել։ Եթե ամբողջ աշխարհը, նաև Մինսկի խմբի համանախագաները շատ պարզ ասում են, այ դուք ինչ եք ուզում, լասեք դուք ինչ եք ուզում, հասկանանք ինչ եք ուզում, նոր այդ ուղղությամբ մենք մեր անելիքներ հասկանանք։ Եթե դու չէ, հստակ չեք ասում ձեր ուզեցածը, այդ ուղղությամբ քայլեր չեք անում, մեսիջներ չեք ուղարկում միջազգային հանրությանը, ապա մեր դիրքորոշում մեզանից շատ բան մի սպասեք։ Դուք չեք անում ձեր համար ոչինչ, ուզում եք ձեր փոխարենը մենք անենք։ Դու դրա համար, որովհետև այս իշխանությունը մի օր առավոտյան ուրիշ բան ասում, երեկոյան ուրիշ բան ասում, մի երկրի ղեկավարի հետ խոսելս ուրիշ բան ասում, մյուս հետ ուրիշ բան ասում, այդ մանիպուլյացիան, սուտը խապելու ոճը, որը ժողովրդին կարողանում է խապել, մեր ժողովրդին, եւ ըստ էության այսքան ժամանակ դա իրականացրել է, հաջողվել է նրան, իրենց թվում է, որ իրենք կարող են միջազգային հանրությանը եւ աշխարհի գերեզեր պետությունը ղեկավարներին եւս խապել մանիպուլյացիան։ Իրականում ինքն է բանակցում։ Այդ իսկ պատճառով նրանք ձերտները քաշել են, ասել են, դե դու ստախոս ես, մենք չենք կարող քո, չգիտեմ, որ խոսքի վրա հիմնվել եւ ինչ քայլեր անել։ Պարոն Նիկոյան, իրականում ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինքն է բանակցում եւ առհասարակ բանակցում է, թե գնում հանձնարարություններ ընդունում գալիս է եւ ամեն անգամ այդ գերտերությունները խառնում է իրար։ Այսպեսին կարող է, որովհետեւ միշտ ինքը հանդիպումներին գլուխը կա, խեղճացած, ընկճված, եթե նկատեցիք վերջին լուսանկարները կենտրոնացած։ Բայց մի այո, բայց մի նկար, այսպես ֆիքսել էին երևի լրագրողները։ Հատուկ էր երևի ինքը այդ հայացքը նետ։ Ինչ կնետ, ընկճված հայացքը փոխեք մի հատ ցենց արծվա, ի՞նչ, շանտող, հա, այնպես մի հատ հայաց, մի հատ պոզը նկարենք ու բերենք մի երկու ամիս խառնություն անենք։ Ես շնորհակալ եմ, քանի որ իմ գործընկերները այստեղ են, այո։ Այդ ինչ ասեցիք, պայքարը սկսելու կամ վերսկսելու նոր գործողությունների պլան ունեք, մշակեցիք։ Ուրեմն սա դրա բարիական, քաղաքական, ողեղեն գործողությունների սկիզբն է։ Ձեր ասած պլանը, կոնկրետ գործողություններ, դա ապագայում ապագայում կերևա, սա ապագային միտված հրապարակային մեր տեսլականը մենք ասացինք ձեզ, մնացած գործողությունը ապագայում տեսնել։ Պարոն, վերջին հարց, գործադիր մարմնի անդամների փոփոխություն տեղի ունեցավ եւ Վիգեն Սարգսյանը այդ շարքում չկար, ինչով է սա պայմանավորված, արդյոք նա չի վերադառնալու հանրապետականի շարքերը, եւ առաջին տեղակալի պաշտոնը հանվել է, թե առաջին տեղակալի պաշտոն չի լինելու։ Ինչով է սա պայմանավորված, հարցրեց սա, նկատի ունենալով, որ Կարեն Ղարաբեդյանն էր, հետո Վիգեն Սարգսյանը։ Մի խոսքով, մի խոսքով։